Նախ արձագանքելով վերջին հայտարարություններից մեկին, որևէ adecvat մարդ չի կարող դեմ լինել սահմանազատմանը եւ սահմանագծմանը, դեմ ենք ուժի սպառնալիքով, հապշտապ, ոչ ահեկան դիրքեբանակցողներով արագացված սահմանազատման ու սահմանագծմանը։ Դա կարող է տևել տասնամյակներ, բազմաթիվ պետությունների դեպքում այդպես է տևել, անհասկանալի է, ինչու մենք պիտի դա անենք հապշտապ արագացված տեմպերով եւ չսահմանազատված սահմանը ներկայացնել որպես պատճառ ագրեսիայի, դա ոնց որ հիմա Վրաստանը, այսինքն կարող է մտնել Հայաստան, ասել, քանի որ չեմ սահմանագծել, սահմանազատում, սահմանագծում չկա, սահման չկա, ես կարող եմ ագրեսիա անել, այսինքն անուղակի արդարացնում է Ադրբեջանի գործողությունները։ Արձագանքելով առաջ երկու հարցերի պատասխաններին, մեր հանրության համար, ովքեր հետևում են այս քննարկման, ուղղակի որ պարզ դառնա, այստեղից Արարատ Միրզանը հայտարարում է, որ Հայաստանի բոլոր նախկին կառավարությունները ճանաչել են Արցախի, Արցախը Ադրբեջանի, ճանաչել են Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը եւ դրանով փորձում է տպավորություն ստեղծել, որ վերջերս ոչ մի նոր բան տեղի չի ունեցել։ Իրենք պարզապես շարունակում են այն, ինչ որ 30 տարի բանակցվել են։ Մինչդեռ իրականությունը այն է, որ այո, Հայաստանի բոլոր կառավարությունները եւ ղեկավարները ճանաչել են Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, բայց ասել են մի նախադասություն դրանից հետո. Արցախը կապ չունի Ադրբեջանի տարածքային ամբողջականության հետ։ Հիմա եթե դուք ամեն ինչ անում եք նենց ոնց որ արել են նախկինները, այդ մի նախադասությունն էլ ասեք, ես շփոթմունքը մեր հարությունյան մոտ լրիվ կվերանա։ Անցած տարվանից ընկած այդ ունե Վարդակի գործերի նախարարությունով պաշտոնյայ ենք մանգալիս, որ կասի Արցախը չի կարող լինել Ադրբեջանի կազմում, տենց էլ չգտանք, հիմա էլ չենք կարողանում գտնել։ Հիմա հարցը, անցած տարի հատկանշականեր հապ խորհրդաժողովով չստորագրված հայտարարությամբ եւ վերջին շրջանում հատկապես բարձր մակարդակով ՀԱՊ կողմից հայտարարություններով այն մասին, որ իրենք պատրաստ են, իրենց կողմից ամեն ինչ պատրաստ է առաքելության ուղղանան տեղակայմանը Հայաստանում, բայց հայկական կողմը որպես առաքելության տեղակայման կամ Հայաստան ժամանելու նախապայման դնում է ագրեսիայի փաստի արձանագրումը ՀԱՊԿ-ի կողմից։ Իմ հարցը հետևյալն է. Ինչու է 3 տարիների ընթացքում առաջին անգամ որոշել նախապայման կիրառել ոչ թե թշնամիների, այլ բարեկամ ուժերի եւ երկրների նկատմամբ, եթե որոշել եք ձեր ընտրությունը նախապայմաններով խոսել, ինչու այդ նախապայմանները նույնանման կերպով, հայլային կերպով չեն վերաբերում Թուրքիա-Հայաստան, Թուրքիա-Ադրբեջան հարաբերություններին, օրինակ, ինչու Հայաստան-Ադրբեջան բանակցությունների համար նախապայման չի դրվում ադրբեջանական զորքերի հայկական տարածքներից դուրս գալը, Թուրքիայի դեպքում ինչու նախապայման չի դրվում օրինակ Հայաստանի ներքին գործերին միջամտելուց խուսափելը, ինչով է պայմանավորված այս խտրական վերաբերմունքը։ Լիքին Վարդանյան, շատ ճիշտ եք, ուժի սպառնալիքով ոչ միայն սահմանազատման աշխատանքներ իրականացնել, ընդհանրապես որևէ բանակցություն իրականացնել եւ դրա արդյունքում պայմանավորվածությունների գալը լավ բան չի։ Այստեղ ես ձեր խոսքերը հիմա, եթե տեսագրությունը կամ սղագրությունը վերցնենք, նայենք այդ հատվածի ձեր խոսքերի տակ, ես պատրաստ եմ ստորագրել, եւ դա այն է, ինչ որ նաեւ մենք ենք ասում։ Ասում եք, որ արդարացվում են Ադրբեջանի գործողությունները, սահմանազատման բացակայությամբ արդարացվում են ներխուժման դեպքերը, հա, դարձակումները։ Ես կրկնում եմ դա, եւ սա այն է, ինչ որ մենք անթատ ասում ենք միջազգային հանրությանը, ասում ենք, որ Ադրբեջանը եւ իրենց Ադրբեջանի ներկայացուցիչներին, Ադրբեջանը ներխուժում է Հայաստանի Հանրապետության տարածք, սա ուժի կիրառումը, Ադրբեջանը սպառնում է նոր այդպիսի գործողություններ, սա ուժի սպառնալիք է, եւ այն, որ սահմանազատված չի մեր միջև պետական սահմանը, չի կարող որևէ առիթ տալ այդպիսի գործողություններ անելու։ Սա միանշանակ, այստեղ մենք տարընթերցում չունենք, այստեղ մեր խնդիրը Ադրբեջանի շինծու կամ պատրվակներն են կամ շինծու խոսույթները, եւ սա իհարկե չի ստվերում անհրաժեշտությունը իսկապես ունենալ օբյեկտիվ իրավական սահմանազատման գործընթաց։ Այստեղ քիչ առաջ ես հասկացա, դուք էլ եք ողջունում այդ գործընթացը։ Ինչ վերաբերում է ձեր ռեպլիկին, թե մենք ամեն ինչ անում ենք նախկինների նման, մենք գրեթե ոչինչ չենք անում նախկինների նման տարբեր ոլորտներում։ Ես կխոսեմ նաև իմ ոլորտի մասին, եւ կարող եմ մի նախադասությամբ ուղղակի ասել հետագա խոսակցություն այս մասին
բացառելու համար, բայց չեմ խուսափի, եթե կուզեք։ Ամենակարևոր բաներից մեկը, ինչ մենք չենք անում նախկինների նման արտաքին հարաբերությունների ոլորտում, մենք հրապարակավ եւ ընդդիմությանը եւ հանրությանը հրապարակավ ասում ենք այն, ինչ որ բանակցում ենք, եւ մեր դիրքորոշումը հրապարակային իդենտիկ է նրա, ինչը մենք որդեգրել ենք եւ ցույց ենք տալիս բանակցությունների ընթացքում փակտրների հետեւում։ Մի քիչ շատ որ քչփորենք, այլ դեպքեր կգտնենք հակառակ, բայց ինքս շագրգռված չեմ այդպիսի քննարկման մեջ, բայց ոնց կուզեք։ Հապկի պարագայում ես կարծում եմ, որ մենք առիթ ունեցել ենք շատ հստակ ներկայացնելու մեր դիրքորոշումը։ Ի դեպ, հետաքրքրաբար, այն ինչ որ դուք ասեցիք, դա երբեմն էնա, ինչ մենք լսում ենք մեր այլ գործընկերներից, թե մենք նախապայման ենք առաջադրում ՀԱՊԿ-ի հայտարարության եւ այդ որոշման ընդունման համար եւ այլն, նրանց մեր գործընկերներին բացատրվել է, եւ եթե կարիք կա կարող ենք շարունակել բացատրել մեր հանրությանը, ներկայացրել ենք, բայց ըստ ամենայն ինչ որ բաց պահեր կա, դրա համար ես ստիպված եմ, քանի որ հարցը ինչու՞ է, նորից կրկնել։ Նախապայման չկա, կա հետևյալը, հիմա ես փորձեմ հնարավորինս սխեմատիկ ներկայացնել եւ եթե թույլ կտաք ձեզ հարց տալ, այս պայմաններում դուք այդպիսի հայտարարություն կանեք, թե չէ, կամ այդ բնդումը կանեք, թե չէ։ Որոշման մեջ կամ նախագծի, որոշման նախագծի մեջ, հայտարարության մեջ երկու առանձին փաստաթուղթ, հարցի տարբեր խնդիրները տարբեր փաստաթղթերում են արտացոլված, ես հիմա գուցե ստակ չասեմ որ, բայց երկու փաստաթղթի մեջ կա այսպիսի մի բան. Սեպտեմբերին Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքը խախտվել է, սահմանը խախտվել է, ըստ այդմ կարիք կա ուղարկել մոնիտորինգային առաքելություն։ Սա մեր պատկերացմամբ պիտի լինի այն ռազմաքաղաքական դաշինքի նվազագույն արձագանքը, որի մեջ մենք կանք, մաս ենք, անդամ ենք, հա։ Այդ նախագծի մեջ մեր մյուս գործընկերների կողմից այսպիսի պնդում անելը մինչ այս պահ հնարավոր չի եղել, ամենայն դեպս նրանց կողմից հնարավոր չի եղել։ Սա ինչով է վտանգավոր, սա գուցե կասեք դե լավ, փողզիջումային ինչ-որ ձևակերպումների կարելի է կարել և ի վերջո ընդունել այդ հայտարարությունը, այդ որոշումը։ Այստեղ մի ուրիշ վտանգավոր բան կա, մի ուրիշ խութ կա, որի մասին ես կուզեի ձեզ ասել։ Չֆիքսելով, որ Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքը խախտվել է, Հայաստանի Հանրապետության սահմանը, պետական սահմանը խախտվել է, օրինակ սեպտեմբերյան ագրեսիայի դեպքում, ստացվում է, որ լեգիտիմացվում է ադրբեջանական խոսույթը, որի մասին մենք ձեր հետ միասին քիչ առաջ խոսում էինք, սահմանը սահմանազատված չի, ոչ մեկ չգիտի որտեղ է հստակ սահմանը, հետևաբար ոչ մեկ չի կարող ասի ադրբեջանական զորքը մտել է Հայաստանի Հանրապետության տարածք թե չէ։ Տվյալ դեպքում, եթե կարճ ասեմ, մեր դաշնակիցները ավելի լավ որևէ հայտարարություն չանեն, քան անեն հայտարարություն, որը կլեգիտիմացնի այդ խոսույթը այն մասին, որ եթե չկա սահմանագից, դժվար ասել դատապարտել որևէ մեկին կամ ֆիքսել, որ թե ով ում տարածքա մտել։ Հուսով եմ ես կարողացա փոխանցել ձեզ խնդրի էությունը և հիմա ուզեմ ձեզ հարց տալ։ Եթե չկա այդ հայտարարության մեջ պնդում, որ Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքը, պարոն Խաչատրյան, ներողություն եմ խնդրում, ողջ հարգանքով անդրս միտ 20 հատ ընդհատվում է, եթե չկա այդպիսի պնդում, որ չկա արձանագրում, որ Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքը և Հայաստանի Հանրապետության սահմանը խախտվել է և մոնիտորինգային առաքելություն ուղարկվում սահմանը մոնիտորինգ անելու համար, սրանից բխող բոլոր չգրված հետևությունը, որ ուրեմն չկա սահման, ուրեմն դժվար ասել ով ինչքան որտեղ է մտել եւ այլ, եւ ինչքան դեռ կարա մտնի։ Դուք Հայաստանի Հանրապետության արտգործնախարարն եք, դուք այդպիսի հայտարարության մաս կկազմեք։ Շատ հետաքրքիր է ինձ օրինակ արձագանք։ Իմ հարցը չէր վերաբերում ինչու հայտարարությունը չստորագրեց, իմ հարցը վերաբերում էր ինչու անախապայման դրած ՀԱՊԿ առաքելության Հայաստան ժամանելուն։ Շատ պարզ է իրականությունը, կա այն ՀԱՊԿ համակարգը, որը կա, և այդ համակարգով չի հաջողվել կոնսենսուս ձեռք բերվել մի
հարցի շուրջ, բայց հաջողվել է ձեռք բերել կոնսենսուս Հայաստան առաքելություն ուղարկելու շուրջ։ Եթե մենք այնքան լավ անվտանգային վիճակում ենք, որ որևէ ձևով համալրման կարիք չունի մեր անվտանգության համակարգը, ուղղակի դրա մասին ուղիղ ասեք, այդ դեպքում անհասկանալի է դառնում Եվրոմիության առաքելությունը ինչու է բանանում Հայաստանում հայտնվել, ու այստեղ կապ չունի խոսքը նրա մասին չի, որ մեկը ասել է արձանագրել է ագրեսիան, մեկը չի արձանագրել, եւ երկրորդ կարևոր հանգամանքը չսահմանագծված եւ չսահմանազատված սահմանը չի նշանակում սահման չկա, չի նշանակում սահման չկա, կա փաստացի սահման, ես չգիտեմ ձեր ռետորիկա որտեղ է մտել, ուրեմն սահման չկա, սահմանը կա, չսահմանազատված եւ չսահմանագծված է այն, դա լեգիտիմ իրավունք չի տալիս որևէ մեկին ագրեսիա կիրառելու, հնարավոր է առաքելություն, եթե հիմա կպնդեք, որ հնարավոր չի առաքելություն տեղակայել փաստացի սահմանում, ձեր խնդիրն է, ես ոնց հասկացա, դուք կնախընտրեիք, չգիտեմ, Ռուսաստանի արտաքին գործերի նախարարը մի հատ թվիթ գրեր կամ մի բան, դա հիմա մեզ ավելի նախընտրելի է, քան այսինքն փաստացի օգնությունը, ոնց հասկանում եմ այդ ուղղությամբ մեր մտածելակերպը, եւ երկրորդ հարցը, որպես արձագանք շատ կարճ, ընդունում եք, որ բանակցությունները ընթանում են ուժի սպառնալիքի կիրառմամբ։ Դուք պնդում արեցիք, ես ուզում եմ արձանագրենք, որ ես այդպիսի բան չեմ ասում, ես ասում եմ, որ ուրիշներն են այդպիսի բան ասում, եւ այդտեղ ուսերը թոթվելու կարիք կարծում եմ չկա, շատ ակնհայտ բան եմ ասում, ես չեմ ասում, որ եթե սահմանազատված չի, նշանակում է սահման չկա, հենց հայկական կողմը ամբողջովին ասում, ա եւ այս քննարկումի կոնտեքստում ճիշտ հակառակը, որ սահմանագծված չի, դա չի նշանակում սահման չկա, ինչ որ մեկը կարող ներխուժում անի։ Ես երևի մի այլ առիթի դեպքում նորից կփորձեմ այդ նույն գործընթացը բացատրել, ամենայն դեպս այնպես, ինչպես ես եմ դա ընկալում, բայց այո, նաև բանի կտորին, դատապարտման կտորին և արձագանքի կտորին ասեմ, ես կարծում շատ կարևոր է, որ միջազգային գործընկերները, առավել ևս, երբ խոսքը դե յուրե դաշնակիցների մասին է, հստակորեն արձագանքեն և դատապարտեն, երբ իրենց դաշնակցի սահմանը, որը թե սահմանագծված չի, բայց այնուամենայնիվ հաստատ կա, խախտվում է, շատ կարևոր է այդպիսի արձանագրումն ու դատապարտումը, նույնքան որքան եւ գործնական օգնությունը դրանից բխող, դրանք դա մի շղթայի մաս է, նայեք, լավ, նորից անդրադառնանք այդ խնդրին, եթե աչի արձանագրվում, որ քո սահմանը խախտվել է երրորդ երկրի կողմից, եւ դու որոշում ես կացնում ուղարկել դիտորդական առաքելություն, դրանով դու իմ համոզմամբ բացում ես նոր տարածք, կամ թույլ ես տալիս, կամ չես փակում առնվազն նոր հնարավորություններ իրականացնել այլ ներխուժումների, որովհետեւ ստացվում է, որ դու ընդունում ես, որ այդ սահմանագիծը կարող է խախտվել և դրանից կյանքը ընդհանուր առմամբ չի փոխվում։ Դե լավ, մի այլ առիթով երևի, շնորհակալ եմ։ Որը դե մենք բազմիցս ենք ասում, որ Ադրբեջանը պետք է դադարեցնի և ուժի սպառնալիքը, և ուժի կիրառումը գետնի վրա, և այս մասին նաև իրենց նախագահի մասնակցությամբ համատեղ հայտարարությունը հնչեցվել նույն Սոչիում 2022 թվականի հոկտեմբերի 31-ին, բայց դրանից առաջ էլ։